Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, հարգելի ներկաներ, ինչպես հայտնի է, դեկտեմբերի 12-ից Լաչինի միջանցքը փակված է, այժմ մենք ունենք հումանիտար անվտանգային լուրջ ճգնաժամ, մենք ականատեսնենք լինում մի վիճակի, երբ որ Լաչինի միջանցքը փակ է վերնագիրը, սովորական լրահոսը դարձել և դա տեղի ունեցել իշխանությունների գործուն միջամտությամբ, որովհետև իրենք ամեն ինչ անում են, որպեսզի Լաչինի միջանցքը փակ է նախադասությունը, դառնա սովորական լրահոսի մաս, այսինքն մի բան, որը տեղի ունենում ոչ մեզ հետ։ Մենք դեկտեմբերի 13-ին ամիջապես նախաձեռնել էինք ազգային ժողովի հայտարարության տեքստ, որտեղ դատապարտել էինք Ադրբեջանի գործողությունները, հանցավոր գործողությունները, մեր զորակցությունն էինք հայտնել Արցախի ժողովրդին, կոչ էինք արել, որպեսզի ռուս խաղաղապահները կարողանան իրենց մանդատի շրջանակներում առավելագույնս արդյունավետ գործել, նաև մեր զորակցությունն էինք հայտնել նրանց և բացի այդ նշել էինք մեր այն սկզբունքային մոտեցումները, որոնք վերաբերում են Արցախին, այսինքն մենք գտնում ենք, որ Արցախի ինքնորոշման իրավունքի հետապնդումն է, որը պետք է լինի Հայաստանի քաղաքական օրակարգում, մենք համոզված ենք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, և մենք ելնելով Հայաստանի և անկախության հռչակագրից և սահմանությունից և ընդհանուր օրենսդրությունից, կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի հանձնառություն Արցախի անվտանգության և այլ հարցերին տեր կանգնելու։ Ահա այս կետերի շուրջ է, որ իշխանությունները մեզ հետ համաձայն չեն, և դրա համար մեր այդ հայտարարությունը չընդունվեց, մենք հետագայում նախաձեռնել ենք լրացումներով նոր հայտարարության տեքստ, որը որոշակի ժամկետում կներկայացվի ազգային ժողովում, բայց հիմա ես կուզենայի խոսել այն սկզբունքային տարաձայնության մասին, որը մենք ունենք իշխանությունների հետ, և եթե կարճ ձևակերպենք այդ տարաձայնությունը, դա հետևյալն է. Հայաստանի իշխանությունները Ղարաբաղը դիտարկում են որպես Ադրբեջանի մաս, մենք ոչ։ Հայաստանի իշխանությունները գտնում են, որ Արցախի ինքնորոշման իրավունքի հարց պետք է չլինի Հայաստանի օրակարգում, մենք հակառակ կարծիքին ենք։ Հայաստանի իշխանությունները հրաժարվում են այն իրական հանձնառությունից, որը նախատեսված է մեր օրենսդրությամբ և մեր ընդհանրապես պետության ստեղծման փիլիսոփայության հիմքում է դրված, այսինքն Ղարաբաղյան շարժման արդյունքում առաջացած պետությունը չի կարող ասել Ղարաբաղը հանձնենք, որ խաղաղ ապրենք։ Դա այդ Ղարաբաղը հանձնենք, որ Սերգո ջանը լավ ապրի, մոդիֆիկացված տարբերակն է։ Ահա այս սկզբունքային տարաձայնությունների պատճառով է, որ մենք ընդհանուր հայտարար չունենք գործող իշխանությունների հետ։ Հիմա այն պատճառների մասին, որի շրջանակներում փակվել է Լաչինի միջանցքը։ Եթե ավելի երկար շղթագծենք Լաչինի միջանցքի փակման և Արցախի շուրջ ստեղծված ու Հայաստանի անվտանգությանը վերաբերող այս իրավիճակը ստեղծվել է 2018 թվականի մայիսի 9-ից։ Եթե հիշեք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Ստեփանակերտում և համադրեք այդ խոսքերը այսօրվա նրա հայտարարությունների հետ, ապա դրանք իդենտիկ են։ Ինչ ասվեց մայիսի 9-ին։ Ասվեց, ես չեմ բանակցելու Ղարաբաղի հարցով, որովհետև նման մանդատ չունեմ, թող Ղարաբաղցիները բանակցեն, թող նստեն Ադրբեջանի հետ քննարկեն, մենք այդ մանդատը չունենք, մենք Հայաստանի կողմից ենք խոսելու։ Հիմա էլ են նույն բանը ասում։ Ասում են, մենք ի՞նչ կապ ունենք Լաչինի միջանցքի բանակցությունների հետ, թող Ղարաբաղցիները Բաքվի հետ լեզու գտնեն։ Եվ ես մայիսի 9-ից սկսած այդ պրոցեսը, որը հանգեցրեց և բանակցային գործընթացի հետագա պրոբլեմներին, և պատերազմ ու պարտություն բերեց, հիմա բերել է նաև մի վիճակի, երբ որ Հայաստանը ոչ թե ձեռքերը լվանում է Ղարաբաղից, ինչպես շատ հաճախ
în cartcov voci ciști ceva chiar pu mentale sa amen chiar ne pastume vor pesi la cini micianți că pac mâna vor ovetev iar cu aza să ne cu tva cani octembrie vețin prahaiu tei uneți ați caracom handipman întați cum vorim masna țelen Pașiniana Alievă Macron e Michelă ait handipman întați cum Nicol Pașiniana Hamadzainele Garabagă ditarkel vorpes Azerbaijani mas. Dreanov, fundamental, popohutsune mătel, amboș Garabagian gorț în tați mege, banac ce intră în baunța mege, vorete vlacini micianți cați ca să hutsune, prahaium vereați fele. Este Garabagă pat ca nume Azerbaijanin, apa inci lacini micianți masine hoscă. Evaha, octembrie vețiți heto, Bazmițes, mijazgain hartaknerum, hastatvele ai teză, vor haiastani și hauntune în tunele Garabagh, vor pe sadr pe geani mas, ci herkvel, haiastani și hauntan cohmiț, avelin, carozvele da, e mer haita arutune nelendreavă ca arutune vor ieri în mianum, parz aselo vor, mengcen carozstor agrele în ahada și santac vor arța hăci petke linii, adrebegeani cazum, mengcen caroz. Ստորագրել մի հայտարարության տակ, որտեղ խոսվում է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, մենք չենք կարող խոսել Հայաստանի հանձնառության մասին, փողը տալիս ենք, մնացած մասով ոչ մի բան չենք խառնվելու, դիվանագիտական է ձեր բանը, միջամտություններն էլ դա չեն կարող չանել բնականաբար, բայց գլխավոր մեխը այն է, որ Հայաստանի իշխանությունը Ղարաբաղը դիտարկել է Ադրբեջանի մաս. Եթե Ղարաբաղը Ադրբեջանի մաս է դիտարկվում, ինչի մասին ի դեպ նաև Աստանայում խոսեց Ալիևը եւ նորից հակադարձում չստացավ Փաշինյանից, դրա մասին խոսեցին նաև Ռուսաստանից, որ հայերը համաձայնել են Պրահայում, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, էլի որևէ հերքում չկա, այսինքն ամբողջ քաղաքականությունը եւ եթե նայեն ԿՊ-ի առանձին գործիչների նաև հայտարարությունները, իշխանությունները շրջանառության մեջ են դրել հետեւյալ թեզը. Առաջին Ղարաբաղը պետք է հանձնենք, որպեսզի Հայաստանը փրկենք։ Երկրորդ, Լաչինի միջանցքի հետ կապված մենք չենք միջամտում, որպեսզի հերոսաբար պահենք Զանգեզուրի միջանցքը։ Երրորդ, Լաչինի միջանցքը փակել են ռուսները ադրբեջանցիների հետ։ Չորրորդ, ռուսական ռազմաբազան Հայաստանում սպառնալիք է Հայաստանի անվտանգությանը, որովհետև Ադրբեջանը դրանից է գրգռվում եւ հարձակվում Հայաստանի վրա։ Սրանք հայտարարություններ են, որոնք նշանակում են աշխարհակահաղական ռևերսներ, ինչը խոստացվել էր Չանել 2018 թվականին։ Սրանք հայտարարություններ են, որից օգտվելով է նաեւ Ալիևը իրականացնում իր հանցավոր քայլերը, այն է փակե պահում Լաչինի միջանցքը, որը նոյեմբերի 9-ի երակող հայտարարությամբ պետք է չաներ։ Այս բոլոր բաղադրիչները միմյանց հետ համադրելով մենք գալիս ենք այն եզրակացության, որ Լաչինի միջանցքը փակ է մնալու այնքան ժամանակ, կամ եթե նույնիսկ բացվի, պարբերաբար փակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանում քաղաքական փոփոխություն չի եղել, քաղաքականության փոփոխություն չի եղել։ Իսկ քաղաքականության փոփոխությունը նշանակում է իշխանափոխություն։ Շատ պարզ պատճառով, որովհետև Հայաստանի իշխանությունները առևտրի առարկա են դարձրել Հայաստանի եւ Արցախի գույությունը։ Եվ ըստ էության, եթե մենք նայենք Արևմուտք Ռուսաստան հակադրությանը եւ մեր տարածաշրջանում ով ինչ դիրքորոշում է բռնել, պարադոքսալ է, բայց Ռուսաստանի ռազմավարական դաշնակից Հայաստանը իր իշխանությունների մեսիջներով, իր քարոշությամբ, իր բոլոր հայտարարություններով ամենաշատն է միացած արևմտյան կոալիցիային։ Մինչդեռ մեր խնդիրը պետք է լիներ դուրս գալ այդ բախման արանքից։ Որևէ պետություն, այդ թվում Վրաստանը, չի հայտարարել, որ ռուսական ռազմական ներկայությունը այս տարածաշրջանում սպառնալիք է իր անվտանգությանը Արևմուտք Ռուսաստան հակադրության կոնտեքստում, Հայաստանի իշխանությունը հայտարարել է։ Ադրբեջանը նույնիսկ չի հայտարարել պաշտոնապես, որ Հայաստանում ռուսական ռազմաբազան սպառնալիք է
անվտանգությանը տարածաշրջանային եւ անկայունություն է բերում։ Հայաստանը հայտարարել է, ամփոփելով խոսքս ասեմ, որ Լաչինի միջանցքի հետ կապված խնդիրները առայժմ գտնվում են ներքաղաքական դաշտում, մենք կարող ենք փոփոխություն մտցնել այս իրավիճակում, եթե կարողանանք հանրային քաղաքական լայն կոնսոլիդացիայի միջոցով Հայաստանի քաղաքականության փոփոխություն իրականացնել։ Շնորհակալություն։